Գյուղատնտեսական նշանակության հողերը այգի գործական հողամասերը պետք է ազատել հողի հարկից, եթե կարկուտը երաշտ ցրտահարությունը դրանք վնասել են 40%-ով։ Ծառուկյան խմբակցությունն է առաջարկում։ Օնեզդրական նախաձեռնության համար հաշվի են առել բնակլիմայական ռիսկերը, գյուղացիների դժգոհությունները, եկամուտ ունենալու դեպքում նրանք կանգնում են մեծ դժվարությունների առջև։ Չի կարողանում ոչ վարկերը փակել, ոչ տոկոսադրույքները փակել, եւ միևնույն ժամանակ պետության կողմից կանոնը պարտավորությունների առջև, որտեși ինքը հողի հարկ վճարի։ Կառավարությունը նման կորուստները փոխհատուցելու պարտավորությունը արդեն ունի, խոսրով Հարությունյանը մեջբերեց։ Դրա համար պետ բյուջեից միջոցներ են հատկացվում։ Վահե Էնֆիաջյանն առարկեց, գումարը հատկացվում է մարզպետարաններին, իսկ պաշտոնյաններն այն բաշխում են կամայական սկզբունքով։ Խոսրով Հարությունյանը հիշեցրեց հայտնի ասացվածքը. «Ինձ ձուկ մի տվեք, այլ ձուկ բռնել սովորեցրեք»։ Եթե մեկն մեկ ինձ հարցներ, ձեր բարձրացած խնդրի ռացիոնալ ճանապարհը լուծման ո՞րն է, ես կասեի ավելի եկեք միջոցներ ծախսենք, որսի գյուղացուն ապահովենք անհրաժեշտ հնարավորություններով կարկտահարումից զերծ մնալու, քանի թե կոմպենսացնել նրա կորուստները։ Սա այն հարկատեսակ է, որը հարկատույի տնտեսական գործունեության հետ կապ չունի, հայտարարեց ֆինանսների փոխնախարարը։ Բացի այդ, կառավարությունը նախաձեռնել է գյուղատնտեսության ապահովագրության պիլոտային ծրագիր։ 18 թվականի պետական բյուջեին, որպես գյուղատնտեսության ապահովագրություն, 875 միլիոն դրամ հարկացել։ Հաջորդ նախաձեռնությունը ներկայացրեց Միքայել Մելքումյանը, ասաց հունվարի 1-ից լայնածավալ գնաճ է գրանցվել, ավելացել են դիզելային վառելիքի, սեղմված գազի, բենզինի գները, աշխատավարձ թոշակ նպաստ չի ավելացել, աճել է եկամտահարկը։ Հնարավոր չէ, որ այդ մի ձեռքով, երբ որ հարկային բեռի աճը բերում է, մյուս ձեռքով նախատեսել միջոցառումներ հենց հիմա, որ զսպեր այդ գնաճը։ Ոնց որ զարմացած նայեմ այն, թե այդ գնաճը ես ոնց եղավ։ Նա առաջարկեց 150-ից 300 000 եկամուտ ունեցողների համար եկամտահարկը 28%-ից իջեցնել մինչև 26%, ավելի հստակ ձեռն պահ մնալ 2% բարձրացումից։ Մոտավոր հաշվարկով մեկ աշխատողի հաշվով այն կազմում է 3500 դրամ։ Կոնկրետ էս իմ առաջարկը վերաբերվել է 62 000 աշխատողների։ Ընդդիմադիր փոխնախագահը նաև առաջարկեց մինչև 150 000 դրամ ստացողների եկամտահարկը իջեցնել մինչև 21%։ 15 միլիարդների վրա ծախսելու հարկային եկամուտներիցով պետական բյուջեին։ Հանձնաժողովի նախագահը խոսքը եզրափակեց գնաճի թեմայով, ցանկացել է ոչ թե 800-ից 900 ապրանքատեսակ, ինչպես ասվում էր, այլ 87, դրանց մեջ առաջին անհրաժեշտության սննդամթերքը թռչնամիսն է, որի մակսատուրքն ավելացել է 4%-ով։ Դա հնարություն է տալիս բոլոր այն ապրանքատեսակները, որոնք մենք ունենք ներքին արտադրող, նրանց համար ստեղծենք բարենպաստ պայմաններ արտաքին ներմուծման ապրանքների նկատմամբ, ավելի մրցակցային դիրքեր ունենալ։ Օրենսդրական նախաձեռնությունները հանձնաժողովի բացասական եզրակացությամբ անցան լիագումար նիստի օրակարգ։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։